Դրանք ամենուր են, օդում, ջրում, հողում, սննդի մեջ, մեր տանը, մեր օրգանիզմում, թույներ, առանց որոնց ժամանակակից աշխարհն ուղղակի հնարավոր չէ պատկերացնել։ Մարդկության զարգացման ճանապարհին ստեղծված հերթական չարիքը թունաքիմիկատների ահռելի քանակն է, որի դեմ պայքարում հաղթանակն առայժմ մարդկության կողմը չէ։ Տարեստարի աշխարհում աճում են ծանրագույն հիվանդությունների, մանկական մահացության և բնածին արատների թիվը։ Հայաստանն այս հարցում ևս բացառություն չէ։ Միայն այս տարվա ընթացքում Հայաստանում գրանցվել են երկգլխանի և երրոտանի երկու հորթերի ծննդի դեպքեր։ Արդյոք դա թունավորված բնության ահազանգը չէ մարդկությանը, դժվար է ասել։ Միայն խորհրդային տարիներին Հայաստանի ամենաբերրի հողերը ներծծվեցին 100 հազարավոր տոննա կայուն, քայքայման չի ենթարկվող քիմիական թունավոր նյութերով։ Թունաքիմիկատները ստեղծվել են ամենաբարի նպատակներով։ 20-րդ դարի սկզբից համաշխարհային գիտական ողջ ներուժը ծառայեցվեց թունավոր նյութերի ստեղծմանն ու տարածմանը։ Նոր հայտնաբերված թունաքիմիկատների տարեստարի հարստացվող ցանկը լայն կիրառություն գտավ կյանքի գրեթե բոլոր բնակավարներում։ Թույնի շնորհիվ գյուղատնտեսական նշանակության հողերն ու անտառները ազատվում էին վնասատուներից, կենդանիներն ու մարդիկ՝ մակաբույծ միջատներից։ Թույնը կիրառվում էր անխնա, որքան շատ, այնքան արդյունավետ կարգախոսով։ Մարդը ցնծում էր բնության դեմ տարած իր հաղթանակով, հետևանքների մասին մտածելու ժամանակ չկար։ Թունաքիմիկատների կիրառության գագաթնակետը 1962 թվականն էր։ Որոշ հաշվարկներով այդ տարի աշխարհում կիրառվել է 80 միլիոն, արտադրվել 82 միլիոն կիլոգրամ ԴԴՏ տեսակի թունաքիմիկատ, եւ սա միայն մեկն է այդ տարիներին արդեն հայտնի շուրջ 35,000 անուն թույներից։ 1962 թվականը համաշխարհային պատմության մեջ նշանավորվեց թույների կիրառության և արտադրության վերելքով։ Սակայն հենց նույն 1962 թվականից հետո մարդկությունը սթափվեց, և ԴԴՏ-ի արտադրության ծավալները կտրուկ կրճատվեցին։ Առաջատար երկրներում առաջին անգամ խոսեցին ԴԴՏ-ի վտանգավորության մասին։ Պատճառը ամերիկացի կենսաբան Ռեյչել Կարլսոնի լուր գարուն գիրքն էր, որում հեղինակը բացահայտում էր ԴԴՏ-ի հասցրած վնասը շրջակա միջավայրին։ Մինչ հեղինակի կողմն անցած բնապահպանական հեղինակավոր կառույցները և առաջ քաշած տեսակետի հակառակորդ թունաքիմիկատների արտադրության հզոր տերերը բանավիճում էին աշխարհին սպառնացող թունավորման վտանգի շուրջ, երկաթե վարակույրից այս կողմ խորհրդային իշխանությունները շարունակում էին փառաբանել ԴԴՏ-ի և այլ թունաքիմիկատների հզոր ուժը վնասատուների ոչնչացման գործում։ Միայն 14 տարի անց, 1976 թվականին խորհրդային միությունում պաշտոնապես արգելվեց մի շարք արդեն վտանգավոր հայտարարված թունաքիմիկատների կիրառությունը, բայց դրանից հետո էլ գյուղացիների կողմից այդքան սիրված ԴԴՏ-ն դեռ շարունակում էր օգտագործվել կենցաղում։ ԴԴՏ-ն ամենալայն կիրառություն ստացած թունաքիմիկատն է։ Այս թույնն իրոք վնասատուների դեմ պայքարում ամենաարդյունավետ միջոցն էր։ Շուրջ 30 տարի աշխարհում ահռելի քանակությամբ տարածվելուց հետո միայն գիտնականները բացահայտեցին, որ այն գրեթե չի քայքայվում և կուտակվելով հողում կարող է սպանել ոչ միայն միջատներին ու կրծողներին։ ԴԴՏ-ն կուտակվում է բույսերի ու կենդանիների հյուսվածքներում, հետևաբար անցնելով կերային ողջ շղթայով կուտակվում նաև մարդու օրգանիզմում, այլևս երբեք ոչ մի միջոցով այնտեղից դուրս չգալով։ ԴԴՏ-ն նպաստում է չարորակ ուռուցքների գոյացմանը, առաջացնում է վիժում և անպտխություն, նպաստում սիրտ անոթային և կենտրոնական նյարդային համակարգերի ծանրագույն հիվանդությունների առաջացմանը։ Այն, որ մեր կենցաղը ներծծված է թույնով, շարքային հայաստանցին առաջին անգամ լսեց անցյալ տարի, երբ լրագրողներն ու հասարակական կազմակերպություններն ահազանգեցին Արարատյան դաշտին սպառնացող թունավորման մասին։ Խոսքը Նուբարաշենի թունաքիմիկատների գերեզմանոցի մասին է։
60 տոննա թույրը հենց դաշտի սրտում էր, մայրաքաղաքից մի քանի կիլոմետր հեռավորության վրա։ 1976 թվականին, երբ խորհրդային ղեկավարությունն արգելեց գյուղատնտեսության մեջ օգտագործվող առավել վտանգավոր թունաքիմիկատների կիրառությունը, խորհրդային Հայաստանի ղեկավարությունը հավաքեց շրջանառության մեջ գտնվող արգելված թույները, ու քանի որ դեռևս չկար դրանք ոչնչացնելու որոշում, թույները ժամանակավորապես պահ տրվեցին մայր հողին։ Հողի 2 մետրանոց շերտով ժամանակավոր ծածկված թույներն այդպես էլ մոռացության մատնվեցին և մինչև օրս սպասում են ոչնչացման մասին որոշմանը։ Շուրջ 30 տարի առաջ հողի տակ թաղված թունաքիմիկատները, որոնց գոյության մասին պատկան մարմինները դատելով նրանց անտարբերությունից, հավանաբար նույնիսկ մոռացել էին, հանկարծ հայտնվեցին բաց երկնքի տակ, սպառնալով թունավորել շրջակա միջավայրն ու բնակչությանը։ Իսկ այնինչ թաքնված է, միշտ էլ գրավում է արկածախնդիրներին։ Այդպիսիք չշրջանցեցին նաև Նուբարաշենի թունաքիմիկատների գերեզմանոցը։ 2008 թվականին, ինչ որ մարդիկ, կարծելով, որ հողում թաղված են արժեքավոր նյութեր, դրանց վաճառքի նպատակով թե զուտ հետաքրքրությունից դրթված, փորձել էին փորել հողն ու բացել պահեստարանը։ Երկրորդ անգամ թունաքիմիկատների գերեզմանոցի անդորը խաթարվեց արդեն 2010 թվականի գարնանը։ Թունավոր նյութերը ինչ որ մեկի թեթև ձեռքով դարձյալ դուրս բերվեցին գետնի տակից։ Հետագայում հայտարարվեց, որ տարածքում աշխատել է ծանր տեխնիկա և փորձ է արվել շինարարություն իրականացնել հենց գերեզմանոցի վրա։ Բնապահպանական այս աղետի մասին լուրը տարածվեց դեպքի վայր այցելած լրագրողների և բնապահպանների ահազանգից հետո միայն։ Ահազանգին ուշացումով արձագանքեց նաև կառավարությունը։ Այս հարցը գտնվում է հանրության ուշադրության կենտրոնում և հասարակական կազմակերպություններն են ահազանգում, որ այստեղ մենք ունենք ռիսկային տարեր։ Այս միջոցառումները այս պահին խիստ անհրաժեշտ են, որպեսզի մենք ապահովենք անվտանգություն այդ տարածաշրջանում, բայց միևնույն ժամանակ կարծում եմ, որ ճիշտ կլինի, պարոն Հարությունյան, որ նաև մենք արձանագրային որոշում ընդունենք ձեր կողմից բարձրացված հարցի արմատական լուծման վերաբերյալ։ Տրվեցին տարածքը վնասազերծելու, ցանկապատելու, հսկողություն սահմանելու, իսկ հետագայում նաև այդտեղ պահված թույնի ողջ ծավալը ոչնչացնելու խոստումներ։ Ոստիկանությունը նույնիսկ խոստացավ գտնել ու պատժել գերեզմանոցը քանդողին։ Այսօր, 1 տարի անց, վերոհիշյալ խոստումներից կատարվել է միայն տարածքը ցանկապատելու խոստումը։ Փորձ է արվել նաև վնասազերծել տարածքը։ Ժամանակավոր քայլեր արվել են, պարսպապատվել է այ գոնե դա, որ այնտեղ հիմա առածացում չի տեղի ունենում, մարդիկ չեն մտնում, ինչ որ իզոլացիոն աշխատանքներ են արվել, բայց դե ինքը գերեզմանոցը այնպես է կառուցված եւ այնպիսի տեղում է, որ օրինակ համոզված լինել, որ ստորգետնյա ջրերի, գրունտային ջրերի աղտոտում չի գնում, որ այսպես անձրևները երբակցիվ անձրևներ են գալիս, որ սելավներ չեն ունենա եւ այդ բոլորը չի քանդվի եւ չի գադա, ակնհայտորեն եւ ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ տարածում աշխարհնակում է գալիս, հասնում է Երևան արդեն։ Նուբարաշենի թունաքիմիկատների գերեզմանոցի տարածք այցելելով մենք ականատես եղանք հետևյալ տեսարանին։ Տարածքը ցանկապատվել է, կավապատվել, տեղադրվել են զգուշացնող վահանակներ։ Այս աշխատանքների համար կառավարությունը ծախսել է 31 միլիոն դրամ, բայց սա դեռ աշխատանքների առաջին փուլն է, թե երբ կսկսվի հաջորդ, ավելի գործնական փուլը պարզ չէ։ Պատասխանը մեկն է՝ երբ գումարներ կլինեն։ Ցանկացած դեպքում դրա լուծումը ոչնչացումն է։ Տարբերակները և քննարկվելու են այդ փաստաթղթի շրջանակում և տեղում և դրսում։ Դրսի տարբերակը մի քիչ ավելի լուրջ է, քանի որ նաև երրորդ երկրով դա տեղափոխելու խնդիր է առաջանում, երկրորդ երկրով, երրորդ երկիր։ Ոչնչացումը հիմնականում և գումարային առումով է մեծ, և նաև երկրորդային ֆակտորները կարող է վտանգավոր լինել։ Դրա համար պետք է քննարկվի, դա համապատասխան փորձաքննություն անցնի, միայն դրանից հետո որոշում կընդունվի։ Մինչ կառավարությունում հատուկ այս խնդրի լուծման նպատակով ձևավորված հանձնաժողովը կավարտի ուսումնասիրությունները, մինչ միջազգային կառույցները կհամաձայնեն ֆինանսավորել թունաքիմիկատների ոչնչացումը, աղետը կարող է անխուսափելի լինել, քանի որ Նուբարաշենի գերեզմանոցը կառուցված է ակտիվ սողանքային գոտում։ Թունաքիմիկատների գերեզմանոցը սողանքային գոտում է, այնտեղ ճիշտ է, աշխատանքներ կատարել են, նորից քանդածը փակել են, ծածկել են, կողքի աղտոտված հողը ծածկել են, գերեզմանոցի վրա են տվել վրայից տարբեր նյութերով ծածկել են, որպեսի արտաքին միջավայրը չաղտոտվի, բայց սողանքները հո դրանից չեն վերացել։ Հակառակ սողանքները շատացել են, քանի որ այդ մասան ավելի է ծանրացել,
եւ ծանրության տակ սողանքի երևույթներն են ուժեղացել են։ Սողանքի ակտիվացման դեպքում կարող է նաեւ ռիսկը ավելի մեծանալ։ Չնայած մեր ուսումնասիրությունների այսօրվա դրությամբ սողանքային մարմինը շատ ակտիվ չի զարգանում։ Ոչ միայն թունաքիմիկատների գերեզմանոց, այլև հարակից գյուղերը գտնվում են սողանքային ակտիվ գոտում։ Այս կիսավերտները փայլուն վկայությունն են այն բանի, թե ինչ կարող է լինել, եթե հանկարծ թունաքիմիկատների գերեզմանոցի տարածքում սողանքը ակտիվանա եւ 600 տոննա թույները հոսեն դեպի Արարատյան դաշտ։ Նուբարաշենի գերեզմանոցը ցավոք մեր երկրում միակ վայրը չէ, ուր կուտակված են թունաքիմիկատներ։ Ժամկետանց օգտագործման համար ոչ պիտանի քիմիական միջոցների շուրջ 56 տոննա այժմ գտնվում է Հայաստանի տարբեր մարզերում տեղակայված նախքին հայ գյուղ քիմիա միավորման պահեստներում։ Այս կառույցը լուծարվեց 90-ականների սկզբին, անկախացումից հետո։ Իսկ տարբեր մարզերում տեղակայված գրասենյակների շենք շինությունները, այդ թվում եւ նախկին պահեստները մասնավորեցվեցին։ Դրանցում առկա քիմիկատներով հանդերձ։ Նոր տերերը վաճառեցին այն ամենը, ինչ ենթակա էր վաճառքի, իսկ մնացած թունաքիմիկատներն այդպես էլ մնացին անտերության մատնված։ Օրինակ Արմավիրի մարզի Ջրարատ գյուղում նախքին հայ գյուղ քիմիա միավորման կենտրոնական բազայի տարածքում այժմ ձկնաբուծական տնտեսություն է գործում։ Հայ կանայք հանուն առողջության եւ առողջ շրջակա միջավայրի հասարակական կազմակերպության ներկայացուցիչ Լիլիկ Սիմոնյանն ասում է, որ իրենց գործընկեր չեխական Արնիկա կազմակերպությունն այս տարածքից նմուշներ է վերցրել եւ պարզել, որ որոշ պարկերում ԴԴՏ-ի պարունակությունը գերազանցում է 50%-ը։ Ի դեպ, նախկին պահեստի տարածք այցելած լրագրողները եւս իրենց նյութերում ահազանգում էին, թե վտանգավոր նյութերը կարող են ներթափանցել նաեւ ձկնաբուծարան եւ այնտեղից էլ հայտնվել մեր սեղաններին։ Պահեստները քանի գնում, այնքան նրանց իրավիճակը վատանում է, քանի որ ոչ մի վերանորոգման աշխատանքներ կամ ինչ-որ հավաքման եւ այլն այնտեղ չի կատարվում, եւ դուք պատկերացնում եք, որ թղթե այդ պարկերով դրված թույները ենթարկվում են եւ անձրևաջրերի ազդեցությանը եւ օդն ախտոտում եւ արտաքին միջավայրը։ Լիլիկ Սիմոնյանը նաեւ նշեց, որ իրենց ունեցած տեղեկություններով լրագրողների եւ բնապահպանների այցից հետո պահեստը բարեկարգվել է, տարածքը մաքրվել։ Այդուհանդերձ մենք որոշեցինք այցելել Ջրառատ եւ անզամբ տեսնել ձկնաբուծարանում տիրող վիճակը։ Ձկնաբուծարանի սեփականատերը Գրիգոր Գրիգորյանը մեզ հետ զրույցում նախ ներկայացրեց Գիտությունների ազգային ակադեմիայի էկոլոգոնոսֆերային հետազոտությունների կենտրոնի կատարած փորձակնությունների արդյունքները, վստահեցնելով, որ պահեստի պարունակությունը ձկնաբուծարանի տարածք չի թափանցել։ Եզրակացություն ձկա մսի հետազոտված նմուշում օրգանական միացումի պարունակությունը չեն գերազանցում սահմանային թույլատրելու նորմաները։ Գրիգոր Գրիգորյանը մեզ այդ զրույցում վստահեցրեց նաև, որ իր պահեստում թունավոր նյութեր չկան, բոլորը ժամանակին վաճառվել են, իսկ մնացած նյութերը բացառապես օրգանական ժամկետանց միացություններ են, որոնք շրջակա միջավայրի համար վտանգ չեն ներկայացնում։ Դրանք այն թունաքիմիկատներն եղել, որոնց կբանը օգտագործման սրուկը եղել է 6 ամիս, կենտանական բան ցակում ունեցողներ են էլի։ Իսկ կենտանական ցակումները ոչ մի հատ վնաս չեն պատճառում մարդկան։ Հա, պաստեն է ԴԴՏ-ն եւ այլն։ Դրանք չկա։ Դա անհիմն պատասխան է եղել։ Քանդած պայսը դեռ կարող է մանն եկի, դե գիտես ինչ կա, ստեղ էլ կարող է նայել, ասենք ինչ որ։ Ապա ձկնաբուծարանի տիրոջը խնդրեցինք թույլ տալ նկարահանում իրականացնել նաև պահեստի տարածքում։ Նա անձամբ ուղեկցեց մեզ, ճանապարհին ցույց տալով նաև տարածքում կատարված բարեկարգման աշխատանքները, նորատունք ծառերը, որպես ապացույց այն բանի, որ ձկնաբուծարանի տարածքում շրջակա միջավայրի նկատմամբ խնամքն առաջնահերթ խնդիր է։ Երբ հասանք պահեստ, Գրիգոր Գրիգորյանն աշխատակիցներին հրահանգեց բացել կողպեքը։ Ապա ցույց տվեց թղթե պարկերի վրայի մակագրությունները, դրանց օրգանական ծագման վերաբերյալ։ Ես մեշոկը բերեմ ճիշտ կարտական ձևի։ Ես համոզվում եմ, որ սա բիոպրեպարատ է։ Բակտերիալն ինսեկտիցիդ, ես կարտացիր։ Սրոկն էլ 6 ամիսը։ Պահեստում խնամքով շարված թղթե պարկերից բացի կային նաև պլաստմասե տակառներ։ Ոստի հետաքրքրվեցինք նաև դրանց պարունակությամբ։ Բայց կապույտ ոչկաների մեջ։ Գենդեր դատակ բախալա կարավիստան դատակա ոչ։ Գրիգոր Գրիգորյանից հետաքրքրվեցինք նաև, թե երբ է բարեկարգվել պահեստը։ Արդյոք մամուլում տեղ գտած հրապարակումներից հետո։ Պահեստը մաքրվել է։ Պահեստում ոչինչ չկա իմի։
ինչ պաշտում ինչ կարող է լինի, ոչ մի արդյունավոր քիմիկատ մենք չունենք, նորմալ է պաշտում։ Գրիգոր Գրիգորյանն այս պահեստը ղեկավարել է դեռևս խորհրդային տարիներին եւ արդեն անկախացումից հետո սեփականաշնորել այն։ Ուստի նրանից փորձեցինք ճշտել, թե հայ գյուղքիմիայի լուծարումից հետո պետական ո՞ր մարմիններն են պատասխանատու եղել այդ կառույցի իրավասության տակ գտնվող թունավոր նյութերի համար։ Դա որտեղ որ կենտրոնացվել է Սովետաշենի գերեզմանատանը, ովքեր ժամանակին դրանք կարգադրել են սխալ են թույլ տվել, այդ սխալ թույլ տված մարդկանց կարելի է կանչել պատասխանատվության ենթարկել, եթե այն ժամանակ պետական գումարներով ինչ որ կարգին բաներ չեն պատրաստել, թող իրանք այսօր սեփական գումարներով սարքեն։ Պահեսներն իրենց ողջ պարունակությամբ փաստորեն ի պահ են տրվել նոր սեփականատերերին, եւ մինչ օրս պետական որևէ կառույց չի էլ հետաքրքրվել, թե ինչ պայմաններում են պահվում վտանգավոր նյութերը եւ արդյոք դրանք պահպանվում են ընդհանրապես։ Դա ոնց ասեմ, խնդրանքով ժամանակավոր պահված թույներ են, եթե նրանք տանեին միտեղ թափեին, ոչ ոք երևի չէր իմանա կամ չէր էլ հետարքվի, թե ուր եք տարել, ինչ եք արել։ Լավ է, որ ժամանակին գյուղնախարություն ասել է, մի անկյուն գտեք, մի տեղ պահեք, մինչև թե հարցը լուծվի։ Եվ այդ մարդիկ պահել են, պահպանել են, բայց նրանք ոչ մի ծախսեր չեն անի, որ վերանորոգեն այդ պահեստը, որտեղ որ իրանց ոչ պիտանի թույներ են։ Նախկին հայ գյուղքիմիայի թունաքիմիկատների հաջորդ պահեստի որոնումները մեզ հասցրեցին Արարատի մարզի Մասիս կայարանի տարածքում տեղակայված Բերիություն ընկերություն։ Այն այժմ գործում է իբրև գյուղատնտեսական պարարտանյութերի և սերմնացուի պահեստ։ Հենց այս թունաքիմիկատների նախկին պահեստում էր ամբարվել նաև անցյալ տարի աշնանը Ռուսաստանից Հայաստան ներգրված բարձրորակ ցորենի սերմնացուն։ Միթե տարածք այցելած կառավարության ղեկավարն ու անդամներից եւ ոչ մեկը չէր նկատել այն, ինչ նկատեցինք մենք, ընկերության պահեստին մոտենալով։ Հեռվից արդեն օդում զգացվում էր քիմիական նյութերի սուր հոտը, իսկ երբ մոտեցանք լքված պատերին, պատկերն առավել քան խոսուն էր։ Հայ գյուղքիմիամիավորման Մասիսում գտնվող այս նախկին պահեստի շենքում այժմ հենց այսպես, բաց երկնքի տակ, ուղակի գետնին փռված կարելի է տեսնել Խորթային միությունից մեր ժառանգություն մնացած աշխարհում ամենավտանգավորը համարվող թունաքիմիկատների ողջ բազմազանությունը։ Քանդված տանիք, կիսավեր պատեր, գետնին ցակուցրիվ թափված պատառոտված պարկեր, որոնց միջից դուրս թափված նյութերն արդեն խառնվել են միմյանց և դժվար է կռահել, թե ինչ նյութեր են պահվել պահեստ կոչվող այս ավերակում։ Իդեպ, նախկին պահեստը գտնվում է նոր պահեստի պատի անմիջապես հետևում։ Մեր անհանգստությունը, թե թունավոր նյութերը չեն թափանցի նոր պահեստ, ընկերության աշխատակիցը փորձեց փարատել հետևյալ կերպ։ Դենդե երկու պատ պանել ադրած, մենք էլ նենց ենք դնում, որ ոչ մի բան չի խանգարում։ Թույներն են կոմ ադրած, մենք սիլտրանից կոմ ենք դրել։ Չէ, անցում չկան, դե բավական փակ է այդ մասերը։ Չէ, չէ, ոչ մի բան։ Դեպի լքված պահեստ մեզ ուղեկցող աշխատակիցները պատմեցին, որ որոշ ժամանակ առաջ ինչ-որ արտասահմանցի փորձագետ էր եկել, որը պահեստից փորձանմուշներ վերցնելու համար քիմիական պաշտպանության հատուկ համազգեստ ու հակագազ է հագել և նոր միայն մտել պահեստի տարածք, ինչը այստեղ մշտապես աշխատող հայերին զվարճացրել էր։ Իսկ աշխատակիցներից մեկն էլ մեր նկարահանող խմբի անհանգստությանն ի պատասխան կատակեց, թե քիմիկատներն այնքան են հնացել, որ դրանք նույնիսկ կարելի է ուտել ու ողջ մնալ։ Պահեստի հարակից տարածքում անարգել խաղում էին երեխաները, որոնց մուտքն այստեղ ոչ ոք չի արգելում։ Այս պահեստը ևս հաշվառված է որպես ոչնչացման ենթականյութերի ժամանակավոր պահման վայր և սպասում է իր հերթին։ Ջրառատի և Մասիսի պահեստները միակը չեն Հայաստանի տարածքում։ Այսպիսի 9 պահեստ կա։ Դրանցում իրավիճակը քիչ է տարբերվում մեր այցելած վայրերից։ Մասնավորեցումից հետո պետական որևէ մարմին դրանցում առկա թունավոր նյութերի վերահսկողությամբ չի զբաղվել։ Պատասխանատուին գտնելու մեր փորձերը որևէ արդյունք չտվեցին։ Ստացվում է, ստեղծված իրավիճակի համար ոչ ոք պատասխանատվություն այդպես էլ չի կրելու։ Փոխարենը ներկայիս կառավարական հանձնաժողովը հաշվառել է լքված պահեստներում կուտակված քիմիկատները։ Շուրջ 56 տոննա թույները նախանշված է ոչնչացնել Նուբարաշենի գերեզմանոցում թաղվածների հետ։ Բայց բացի թունաքիմիկատների կուտակման արդեն հայտնի դարձած վայրերից, Հայաստանում կարող են լինել նաև այլ մասնավոր տարածքներ կամ անհայտ վայրեր, որտեղ ժամանակին թափվել կամ թաղվել են ժամկետանց օգտագործման համար անպետք քիմիական նյութերը։ 2001 թվականին Հայաստանը միացել է Կայուն օրգանական ավտոտիչների մասին Ստոկհոլմի կոնվենցիային,
Պարտավորվելով հայտնաբերել թեժկետերը եւ հաշվառել ոչնչացման ենթական նյութերի ծավալները։ Կոնվենցիայի ստորագրումից 10 տարի անց հստակ տվյալներ այդպես էլ չկան։ Կառավարությունում անցյալ տարի ձևավորվել է հատուկ հանձնաժողով պատասխանատու նախարարությունների եւ շահագրգիռ հասարակական կառույցների մասնակցությամբ, որոնց խնդիրն է գտնել եւ հաշվառել Հայաստանում առկա վտանգավոր թունաքիմիկատների ողջ ծավալը, որից հետո միայն պարզ կդառնա իրական պատկերը։ Ի դեպ, բացի ժամանակավոր պահման վայրերի հայտնաբերումից, աշխատանքներ են տարվում նաև գյուղերում, քանի որ գյուղացիների մոտ ևս կարող են մնացած լինել նախկինում ունեցած թունաքիմիկատների մնացորդներ։ Շատ անգամ գյուղացիները եւ իմանում են, չեն էլ ասում, թե ինչ որ միտեղ կա, թե չկա։ Կարող է իրենք իրենց տանն էլ ունեն մի 10 կիլոգրամ մի անկյունում պահած։ Այդպիսի դեպքեր եղել են, որ մեզ ասել են, գիտեք, դետետեն վաղուց չեն օգտագործում, բայց ես տանը պահած ունեմ։ Այսինքն խոսքը վերաբերում անրան, մենք պետք է սկզբից աշխատենք գյուղացիների հետ մի քիչ իրազեկություն բարձրացնենք, որպեսզի կարողանանք նրանց ոչ թե ստիպել համոզել, որպեսզի նրանք մեզ ճիշտ տեղեկություններ տան եւ որքան հնարավոր է ճշտենք, թե քանակն ինչ քանակներ կան այդ գյուղերում։ Համաձայն Ստոկհոլմի կոնվենցիայի, թունաքիմիկատները պետք է ոչ թե վերամշակվեն կամ վնասազերծվեն, այլ ոչնչացվեն, ինչը եւ կլինի խնդրի վերջնական լուծումը։ Բայց դրա համար նախ անհրաժեշտ է ոչ միայն գտնել ոչնչացման ենթական նյութերի ամբողջ քանակությունը, այլև գումարներ դրանք ոչնչացնելու համար։ Իսկ եթե գումարներ այդպես էլ չգտնվեն, արտակարգ իրավիճակների նախարարությունում չեն բացառում նաեւ դրանց հետագա պահման տարբերակը։ Եվ նաեւ կոնսերվացում տեղում դա էլ է տարբերակ ժամանակավոր լուծում։ Դա իհարկե ամենա էժան տարբերակն է, բայց իհարկե դարձյալ հույս ունենալ, որ կարող է 10-20 տարի այդ գերեզմանոցը իրոք պահպանել, բայց թե հետո սեյսմիկ ակտիվ գոտում են գտնվում, կլիմայի շատ զգալի ռադիկալ փոփոխություն է տեղի ունենում, ինչ անսպասելի իրավիճակներ կարող ենք ունենալ, դժվար է այսպես կանխագուշակել։ Մինչ կլուծվեն նախորդ հասարակարգից ժառանգություն մնացած խնդիրները, Հայաստանում հասունանում են նորերը։ Այսօր գյուղատնտեսության մեջ կիրառվում են նոր արտասահմանյան արտադրության քիմիական նյութեր։ Դրանց վաճառքը, բաշխումը, նաև կիրառությունը որևէ կերպ չի վերահսկվում։ Հիմնական վարունգի համար, պոմիդորի, պղպեղի համար, որ թարթունավուտը փչանում է բույսը, եղանակից է շատ փչանում, ստիպած առնում ենք, որ պահպանենք, հետո հիմնականում։ Իսկ դեք ո՞նց է օգտագործում։ Դե հա, իր դեղը մենք որ ամեն տարի օգտագործում ենք, ասենք չափսերը գիտենք, ասենք ո՞նց ենք օգտագործելու, ինչին, ինչ ժամանակ պետք է տանք, ինչ չենք տանք։ Չափը բաժիններ նաև կատալոգը կա, որ բույսին ինչ դեղ, բոլորը։ Պարտադիր, առանց որից է մանի ընտրեմ։ Գրածա, որ բույսի համար ինչ դեղ, ինչ չափը բաժին։ Ու թեև քիմիկատներ վաճառողների մատնանշած տպագիր նյութերը վստահեցնում են, որ դրանք ոչ մի վտանգ չեն ներկայացնում մարդու և շրջակա միջավայրի համար, բայց օգտագործման չափաբաժինների խախտումն արդեն իսկ բավական է վտանգավոր հետևանքների համար։ Ի վերջո, դրանցից շատերի ուսումնասիրությունները դեռ շարունակվում են, և չի բացառվում, որ տարիներ անց կրկնվի տխրահռչակ ԴԴՏ-ի պատմությունը։ Մնում է հուսալ, որ եթե ոչ մեր երեխաները, ապա գոնե մեր թոռները կկարողանան պտղատու ծառերից միրգ քաղել և ուտել առանց մտահոգվելու դրանում թույների առկայության մասին, եթե իհարկե հետագա տարիներին մարդկությունը չստեղծի նոր ինքնագործանման տանող թույներ։